Azi, hețindzi, hețindzi. Ești, Eli. Ești? Baluzes! Polik togem? Baluz, azi, jean. Ez vonces pohme. Prosta, ies rekinz hech lav chpahetsi. Ies hima ugagvumem. Verchi, verchu? Du im pargichnes, che? De, merci. Amel, երկար ճանապարհ են գնալու, ուժ է պետք։ Ժորիկ, ո՞, ինչ, ինչ արի որ, պահո մեջս չէի պահելու, ճիշտ չի։ Հետներս աղջիկ կա։ Մերսի։ Ալ, ես ունեմ ընգե։ Իդես, դու ոնց որ ուրիշների նման չլնես։ Դե, մարդուն ճանաչելու համար շփվել է պետք։ Ազատություն! Պրինցեսա? Դու կով եք, ինչ ասա նշանակում? Մի վախեցի, ազիզ ջան, ես կո պրգիչն եմ, ես պրգեցի քեզ են կանաչում տնվարից. Արա, հետ իմ պրինցեսանա, կնա քեզ ուրիշը կթի. Ձենդ կդրի, համբալ, չի ես նենեմ աղջկեց, բաղված եմ, սաղվդի ասվի. Իսկ հիմա ինձ լսի. Ով ուզում ես դու եղի, ես չեմ ուզում. Ո, դե, այո, իհարկե, հետ իմ մեղքնա, ներկայանամ, էյ, տղաներ. Հարուստի փող աղքատին ես կտամ. Ա, ես կան, մի քիչ. Աղջիկների ես իմ սիրտը կտամ, լսի, մռու, հա-հա, արի պարեն. Լավենի հետ մոտիկություն կանեմ. Հա, կանաշգույնի մի տղա, կուանունի հետ խաղա, կաշմար, բոլորին ես կասեմ, որ նրան պիտի սատկասնեմ, իմ թուրը ես վերցում եմ, թշնամուն ավիրում եմ, նայեք, տղեք, թրաբրեք, ինքը, ընձի զզվցրեց, դե բրնի, դե գնացինք։ Ոչի։ Կայնի, կայնի, այդ նոր ինչ արիր ընդե։ Որդ է։ Ընդե։ Աղջի, սաղին պրիր։ Դե, աշտարակում պագված բանու գորշ չուն էի անելու, ամբողջ օրը պարապում էի, համը գտնետ ամտե։ Ինչ, այ քեզի բան։ Ախ, ես ինչ եղավ, ես էի մեղավոր, ակներ ես։ Ինչ ալե։ Ժորիկին խպել եմ։ Ժորին խպին, ժորկ ես խպին, ժոր։ Ժորիկ ջան, մի մերի, ես ախր շատ ջահել եմ, մալինայով չայ խմի, ոտերը տակ ջուրջիր։ Հանգստացի ու միատ ինձ լսի, եթե ուզում ես Ժորիկին օգնես, կնա գտի կարմիր ծաղիկը սպիտակ ցողունով։ Կարմիրը սպիտակի վրա, մի վարդյան, սպիտակ կարմիր, սպիտակ կարմիր, երկար թունել տենաս, լուսիկոմ չտաս, լսը մի էլ ես։ Դե հա, հա, սպիտակ կարմիր, սպիտակ կարմիր։ Ծաղիկն ինչ ես անում։ Էշին էի ծրում։ Կարմիր սպիտակ, կարմիր սպիտակ, կարմիր սպիտակ, էհատեց բան չկա,
Calmir spitac, calmir spitac. Joar bălnăvii calmie. Voși băncele, menc prostă... Joric, e te uzum eic menec mânăi că e tențe ase. Ara, hădu ce-s hăpnăve, e sin ce-s hosum. Prințesa prost uzum e... E atinge! Isca canarul, da?